Ինչքան ծիրան է արտահանվում, այդ ծիրանի, ասենք, ինչ սորտեր են ծիրանի, ով է պատասխանատու այս բանից, արհեստական անհասկանալի պրինցիպով պամիդորի այս բանը Հայաստանում։ Այն որ ինքս գցում ես սուպերմարկետում հատակին, մետլախը ճաքում է, ով է այդ դրա պատասխանատու, ով է թույլ տվել, որ դա մտնի Հայաստանի դաշտ, ով է պատասխանատու ելակի համար, որը խնձորի չափ է, ով է պատասխանատու անհասկանալի արմավենու յուղից պատրաստած ապրանքների կաթնամթերքի, որը Ռուսաստանից գալիս է, կամ ով է ինձ պատասխան տալու, դա իրականություն է, թե չէ այն ինչ որ վրան գրած է, թե հալած յուղի տեղ ընդունում եք, որ ինքը բան է։ Ով է ընդունում։ Այստեղ ամբողջ ինքը գալիս է վաճառում է, չէ՞ մեր սուպերմարկետում այն օրը տեսա, մեռա ծիծաղից։ Յուղ, անունը Կալամատա։ Ասում ես լավ, օքեյ, հունական պետք է լինի։ Բան, ավոկադոյի յուղ։ Ասում բայց խի Կալամատա, Հունաստանում ավոկադո չի աճում։